Ունենք շատ հաճախորդներ, որոնք միաժամանակ օգտագործում են ՀՑ հաշվապահ և ՀՑ խանութ համակարգերը։ Պատասխանենք համատեղ օգտագործման հետ կապված ամենատարածված հարցերին։ Ո՞ր փաստաթղթերն է հնարավոր ՀՑ խանութից տեղափոխել ՀՑ հաշվապահ։ ՀՑ խանութում գրանցված գրեթե բոլոր փաստաթղթերը հնարավոր է տեղափոխել ՀՑ հաշվապահ, այսինքն կարիք չկա փաստաթղթերը նորից ստեղծել ՀՑ հաշվապահում։ Այս հնարավորությունը էապես հեշտացնում է հաշվապահի աշխատանքը և սխալները մինիմալի են հասցվում։ Իսկ ինչպե՞ս տեղափոխել վաճառքները։ ՀՑ խանութում պետք է բացել բոլոր փաստաթղթերի մատյանը, նշել վաճառքները և արտահանել XML։ Այնուհետև այս ֆայլը, օրինակ, Էլ.Փոստի միջոցով կարող եք ուղարկել ձեր հաշվապահին։ Հաշվապահն էլ մեկ քայլով բոլոր փաստաթղթերը կներմուծի ՀՑ հաշվապահ։ Հաշվապահը ևս կարող է արտահանել տվյալները։ Քանի որ ՀՑ խանութը ամպային տարբերակով է, հաշվապահը ևս իր համակարգչում կարող է ունենալ ծրագիրը և փաստաթղթերը արտահանել և ներմուծել ՀՑ հաշվապահ։ Շնորհակալություն։